Սիրելի ուսանողներ, շնորհակալություն, որ եկել եք, մենք այսօր մեծ սիրով ուզում ենք ողջունել Իրան Իսլամական Հանրապետության դեսպանին Երևանի պետական համալսարանում։ Մենք դեսպանի հետ մինչ այդ քննարկեցինք, որ հետագայում առավել խորացնենք մեր հարաբերությունները մեր եղբայրական երկրի հետ, քննարկեցինք տարբեր համագործակցության ձևաչափեր, սկսած փոխայցելություններից, վերջացած տարբեր հետազոտական ծրագրերի մասնակցություն։ Ձեզանից, որպես Երևանի պետական համալսարանի ուսանողներ և համալսարանականներ, ընդամենը մեկ բան է մնում՝ լավ սովորել մեր հարևան երկրի լեզու, մշակույթը, դառնալ ենք ապահովողակը մեր երկու երկրների միջև, որովհետև մեր երկու երկրների համագործակցությունը և համագործակցության խորացումը դա փոխշահավետ է թե Իրանի համար, թե Հայաստանի համար, և դուք պետք է դառնաք այն դեսպանները, որոնք խորացնում են այդ համագործակցությունը։ Իրականում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանի առաջին պաշտոնական այցն է Երևանի պետական համալսարան, առանձին այցեր եղել են ծանոթության նպատակով, բայց պաշտոնապես առաջին անգամ է պարոն դեսպանը այցելում Երևանի պետական համալսարան, և այցի ընթացքում քննարկվեցին ոչ միայն իրանագիտության հետ կապված խնդիրներ, այլ ընդհանրապես Երևանի պետական համալսարանի և իրանական գիտակրթական հաստատությունների միջև համագործակցության խնդիրներ, բնականաբար իրանագիտության վրա հիմնական շեշտադրումով։ Նաև շատ ուրախալի է, որ պարոն դեսպանը ըստ էության դասախոսությամբ է հանդես եկել մեր ուսանողների համար, դասախոսություն, որը նվիրված է Իրանի ոչ վաղ անցյալի պատմությանը, իրանա-իրաքյան պատերազմին։ Գիտեք, իրանցիները շատ հետաքրքիր մշակույթ ունեն, և ըստ էության իրանա-իրաքյան պատերազմի օրինակով կարծեք թե մենք լսում ենք նաև այս վերջին 44-օրյա պատերազմին նման շատ դրվագներ, և այս իմաստով կարծում եմ դասախոսությունը հետաքրքիր կլինի մեր ուսանողների համար, անշուշտ նաև ուսանողները հարցերի և պատասխաններ ստանալու հնարավորություն են ունենալու, և կարծում եմ այդ հարցերը և պատասխանները արդեն կվերաբերեն արդի իրավիճակին, Հայաստան-Իրան հարաբերությունների տարբեր ոլորտներին, լինի դա մշակութային, կրթական, գիտական ոլորտը, թե ինչու չէ նաև տնտեսական և քաղաքական հարթությունները։ Ուստի նման այցերը ըստ էության չափազանց կարևոր են, որովհետև մեր ուսանողները, հատկապես արևելագետները, միջազգայնագետները, այն անձինք, որոնք ուսումնասիրում են Իրանը և մերձավոր արևելքը, ընդհանրապես հնարավորություն ունեն, ինչպես ասում են, հենց առաջին ձեռքից ստանալու տեղեկատվություն, լսելու կարծիքներ, և նաև դրանք ինչու չէ օգտագործելու իրենց գիտական աշխատանքներում, դա կլինի մագիստրոսական թեզեր, թե բակալավրիական աշխատանքներ։